Հաշման կար Իլհամ Ալիևը չկար, Նիկոլ Փաշինյանն էր այնտեղ։ Ինքը խո չէր գնացել հայկական զորախմբին դիմավորելու, ինքը գնացել էր ադրբեջանական զորախմբին դիմավորելու։ Ընդ որում, եթե շքերթը նայել եք, կադրեր էին ցույց տալի, որ երկրի զորախումբը որ անցնում էր, այդ երկրի ղեկավարը, այնտեղ շատ պատվիրակություններ կային ու հիմնականում պետությունների ղեկավարների մակարդակում, նրանք հոտնկայս իրենց զորախմբին դիմավորում էին Կարմիր հրապարակում։ Երբ որ Յաշման անցավ, Նիկոլ Փաշինյանին ցույց չտվեցին, եթե նկատել եք։ Ու մենք դեռ չիմացանք, ինքը կանգնել էր, ծնկի էր իջել, ասենք նամազ արել ժամանակ, թե այդպես նստած է մնացել։ Կամ ծնկի է եղել, չի երևացել։ Համենայն դեպս կադրեր չկա։ Ասենք օրինակ, կարող է նաև հենց ուղղակի նստած է մնացել, չեմ կարող ասեմ։ Բայց կարող օրինակ իմ տպավորությամբ ինքը կարող է ծնկի իջած լինի, եթե Յաշմանը անցնում, որովհետև Ալիև ասենք, որ իմանա Նիկոլ Փաշինյանը ժամանակ ծնկի է իջել, շատ կուրախանա։ Շատ կուրախ ու ունենց կարող է խաղաղություն հաստատվի, էլի։